Խորհրդային Միության տարիներին խիստ պահանջված էին բժշկի, մանկավարժի, ինժեների մասնագիտությունները, մտավորականների ուղեկավար պաշտոններում աշխատող մարդկանց երեխաներն ընտրում էին այս հեռանկար ունեցող մասնագիտությունները։ Պետական քաղաքականությունը ևս նպաստում էր երիտասարդների կողմից այս մասնագիտությունների ընտրությանը։ Խորհրդային Միության իշխանությունները առանձնահատուկ ուշադրություն էին դարձնում մարդկանց կրթության, առողջապահության խնդիրներին, և չմոռանանք հիշատակել, որ և կրթությունը անվճար էր, և առողջապահության բժշկական սպասարկումները անվճար, և մարդիկ ձգտում էին բնականաբար այդ բնագավառների մասնագետներ դառնան, և ապահոված աշխատանքով կարողանային իրենց անձնական ու ընտանեկան հոգսերը հոգալ։ Աշխատաշուկայի պահանջներն են դառնում այս կամ այն մասնագիտության ընտրության որոշիչ գործոնը։ Վերջին տարիներին մասնագիտական կողմնորոշման տենդենսները փոխվել են։ Արդեն ավելի պահանջված են տնտեսագետի, իրավաբանի մասնագիտությունը։ Աշխատաշուկայում մեծ է նաև տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մասնագետների պահանջարկը։ Խիստ արդիական է մեզ մոտ տնտեսագիտության և կառավարման ֆակուլտետը, և մենք միշտ այդ ֆակուլտետում ամենաշատ դիմորդները և այսօր էլ ամենաշատ ուսանողներն ունենք։ Նախկինում տարածված օրինակ գրադարանավարի մասնագիտությունը այժմ ոչ միայն տարածված չէ, այլ ընդհանրապես չի հանդիպում։ Այս և շատ այլ մասնագիտություններ 90-ականների սոցիալական դժվարությունների հետ կապված երկրորդական պլան մղվեցին։ Տարիներ առաջ Հյուսիսային համալսարանի Թումանյան մասնաճյուղում դիմորդները շատ էին նաև օտարլեզվի և լրագրության բաժիններում, սակայն հիմա պատկերը փոխվել է։ Աստիճանաբար դիմորդների քանակը պակասեց, երևի դա կապված էր նաև մեր տարածաշրջանի աշխատաշուկայի հետ, հագեցավ, պահանջարկ չկար։ Եվրոպական քոլեջի Ալավերդու մասնաճյուղի տնօրենն ասում է, որ ժամանակակից մասնագիտություններից իրենց մոտ ավելի շատ ընտրում են համակարգչային ծրագրավորման բաժինը։ Դիմորդների աչքը նաև էկոնոմիկա և հաշվապահական հաշվառում բաժնում։ Սա ևս պայմանավորված է աշխատաշուկայում հաշվապահների մեծ պահանջարկի հետ։ Ես ավելի շատ ժամանակակից մասնագիտություն էսօր կհամարեմ համակարգչային ծրագրավորման կուրսը, մենք արդեն երկու կուրս ունենք, և դրա պահանջարկն է բոլոր հիմնարկ ձեռնարկություններում կապ հարկասու, դա այն մասնագիտությունն է, որ յուրաքանչյուր հիմնարկ ձեռնարկություն համակարգչային ծրագրավորման մասնագետի խնդիր են ունենում։ Մենք ունենք նաև իհարկե էկոնոմիկա հաշվապահական հաշվառումը նույնպես յուրաքանչյուր փոքր մասնավոր ձեռնարկությունում պահանջվում է հաշվապահ կամ եւ այլ տնտեսագիտական բլոկի աշխատող, ասես ասենք։ Տարածաշրջանում արդյունաբերության զարգացման հետ քոլեջում նախատեսում են առաջիկայում նաև մետալուրգիական բաժին բացել։ Հեռանկարային է նաև ቱրիզմի բաժինը, ասում է Ռուսլան Մոսինյանը։ Նպատակ ունենք մետալուրգիական կուրսը բացելու պահանջվող մասնագիտությունը Ալավերդու համար, Ալավերդու Թեղուտի համար, և առաջիկայում այս բանակցություններն են վարվում, որպեսզի մենք մայիսի 1-ի դրությամբ արդեն դրա թույլտվությունը ունենանք։ Քոլեջի տնօրեն ուրախությամբ նաև նշում է, որ իրենց շրջանավարտների մեծ մասը նախընտրում է աշխատանք փնտրել տեղում, կապված Թեղուտի հանքավայրի շահագործման հետ։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։